հաստեցուն։ Բացելով նոր կտակարանը մենք տեսնում ենք, որ Քրիստոս իր երկրային цаរութեան ժամանակ շատ կխոսի տարբեր ուղեցուներով։ Իր падգամը ներեցեց այս խոսքերով։ Մարկոսի վետերան առաջի գլուխ 14-ի -15 և 15-ի համարները։ Եվ Հովաննեսը մատնելուց մատն, մատն հետո Հիսուսը եկավ Գալիլեա, ཁարոզում էր աստծո ཐակავորության ավետարանը եւ ասում, թե ժամանակը կկատարվել է։ Եվ աստծո թակավորությունը մտածել է, ապաշխարեցենք եւ հավատացեք ավետարանին։ Երկրային ծառայության ժամանակ դեր Հիսուս շատ խոսեց, սովորեցնում էր արակներով։ Մենք լեռան քարոզը Մատթեոսի ավետարանի 5-ից 7 գլուխները մեծ падգամ է, որի վրա աշխատում են այսօր Փայլուն աստվածաբանները եւ չեն կարողանում հասկանալ այդ խոսքերի խորությունը միջև վերջ։ Նրանք կարոզեմ, որ կարթում էս ասում է, թե շատ հասարակ է։ Բայց այդ հասարակ չշմարտությունները, այնպեսի խորությամբ է մեր Տերը տվել, որ 2000 տարի ուսումնասիրում են մարդիկ կարոզներ են պատրաստում եւ նույնն է, չեն կարող այն խորությունը հասկանալ ինչ որ պետք է։ Տերս օրեց իր հատուկ ուսուսում տվեց աստո թակավորության մասին վերջի ժամանակների ուսուսում մերելներից հարություն հարության վերաբերյալ եւ այլն։ Այդ բոլորի մասին կարելի է խոսել, բայց մենք այսօր խոսելու ենք Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերի մասին, յոթ խոսքերի մասին խաչի վրա։ Հարցն այն է, որ անգամ խաչի վրա Հիսուս խոսեց խաչի վրա։ Նորք տակառանում մենք գտնում ենք 7 խոսք։ Եվ այսօր պիտի ուսումնասիրենք այդ 7-ը։ Գարցամ հաղորդությունից առաջ հենց հա, հարմար է համապատասխան է, որ մենք տեսնենք, թե մեր Տերը Խաչի վրա ինչի ասել։ Առաջի խոսքը հետեվալն է. «Ավետարանը ծուկասու 23-րդ գլուխ, 34-րդ համարը»։ Հիսուսն ասաց. «Հայդ։ Ներիր նրանց, որովհետև չգիտեն թե ինչ են անում» և նրա զգեստները բաժանելու համար վիճակ գցեցին։ Որքան մեծ ողորմություն կտեսնենք այս խոսքերի մեջ։ Որքան մեծ սեր կտեսնենք այս խոսքերի մեջ։ Բավական է հիշել թե ինչից հետո Տեր Հիսուս ասեց այս խոսքերը խաչի վրա։ На վերքերի մեջ էր։ Ոտից գլուխների վերքերի մեջ էր։ Նա կանակոծվեց նա հայրարակ ձեւի քաղաքով տարվեց եւ մենք երբ որ Երուսաղեմ ենք հիշում են մեր խումբը քիշի խմբի մասնակիցները մենք անցանք այն ճանապարը պիգատոսի պալատից մինչեւ գողգոթան ճանապար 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 մի այն ճանապարը տարապանքին այն ճանապարը արցունքների այն ճանապարը ոչ միայն մարմնի տարապանք, այլ նաեւ հոգու տարապանք Նրանք գանակոցեցին եւ դա բավական չէր, որովհետեւ գանակոցությունը ինքն իրանով արդեն դաշան բան էր։ Այլ բերեցին գագատ ասված տեղը, այն լեռան վրա, եւ նրա ձերքերը եւ ոտքերը հաստ մեխերով մեխեցին։ Եվ դրանից հետո Հիսուս հաղոթում է. «Հայեր, ներիր նրանց, որովհետեւ չգիտեն թե ինչ են անում»։ Ինչfor անում են խախտում են բոլոր օրենքները որովհետև գիտակցում են պիգատոսից բնած գրոնական վերնախավը եւ բոլորը գիտեն որ մեղը մեղք չունի մեղավորություն չկա անձի մեջ որին տանում են խաչելու որին խաչեցին բոլորը լցված են հիսուսի դեմ չարությամբ սակայն հիսուս աղոթում է նրանց համար ովքեր որ ծեցեցին իրեն նրանց համար ովքեր որ խաչեցին իրեն նրանց համար ովքեր որ թքեցին իր վրա նրանց համար ովքեր որ ցավ պատճառեցին նորից կուզեմ ասեմ ոչ մի արմնին այլ հոգուն հոգու տարապանք ինչպեսին է մեր աղօթքները մեզ երբ որ նեղացնում են իսկ մեզ երբեմն նեղացնում են մեզ երբեմն ցավ են, են պատճառում Գիտեք, э շատ ժամանակ մենք տեսնում ենք մες կողքից թե մեր ով լինել է իրական, մենք ինչ-որս քրիստոնե ենք, երբ որ մες մի հատ ցակում են։ Երբ որ չեն ցակում, մենք չգիտենք ինչպես ենք, մենք գիտենք շատ լավ մենք։ Բայց երբ որ մες մի քիչ ցակում են, մեղավոր բնությունը միանգամից արտանանում է։ Մենք էլ հակառակվում ենք։ Մեծամասնությունս այստեղ նստած կանգնած Փորձեն մեզի կբնեն։ 1-ին 10-ը ենք պատասխանում։ Հետո ասում ենք, որ մենք քրիստոնյա ենք։ Քրիստոանն նմանվում է Քրիստոսին։ Փոխանանք Քրիստոսի պես մեծ ցավածնողների համար աղոթենք, ասենք Տեր։ Ներից նրանց, որովհետև չգիտեն թե ինչ են անում։ Որովհետև եթե իմանան, թե ինչ են անում եւ ում հետ են անում, չեն անի։ Մենք անցնում ենք այն ճանապարհը, ինչ որ Քրիստոսը անցել։ Քրիստոսը ասաց, ինչ որ ինձ արել են, զեզել են անելու։ Եվ մենք ապահովված չենք որևէ մի բանից։ Հալածանքներից, տարապանքներից, փորձություններից հարցնայն է, ինչպիսի արժականկ ունեմ ես։ Ես իմ Քրիստոսին իմ Տիրոջպես արժականկ եմ, թե մարդկային բնությանը դեր կտամ։ Հարցը սա է։ Ասելով քրիստոնյա եմ հետևող Քրիստոսին հետևող Պարտավոր են լծվելու Քրիստոսը объявնրա զգացմունքներով նրա խոսքերով։ Ինչո՞վ էր առաջնորդվում Քրիստոս, երբ որ աղոթում էր այսպես։ Նա առաջնորդվում էր իր սիրով։ Անկամ այդ զինվորների համար, որ աղոթում էր, նրանց որ, որ իրենց ցավը էին պատճարել, նրանց համար էր խաչը բարձրացան։ Փարքաստը Բա ծուն Աստված մեզ սրտերը լցրել այդ սիրով։ Ագապե այն ցիրո, որը կարող է գտալ, հասկանալ, ներել աոթել դժտամիների համար։ Երկրորդ խոսքը՝ Խաչվรา հետեւյալներ. Ավտարանես Ղուկասու 23-րդ գլուխ 43-րդ համարը։ Եվ Հիսուսը նրան ասաց. «Ճշմարիտ եմ ասում քեզ, դու այսօր ինձ հետ դրախտում կլինես»։ Այս խոսքը ուղղված էր հանցագ, հանցագործին, որը խաչված էր Ա, այս խոսքը հանցագործի վերաբերվող խոսքեր էր որ խաչված էր աչի կողմը մխիթարության խոսք մեղավորների համար մեղավորները ունեն դեր հնարավորություն ստանալու մխիթարություն անգամ այս վերջի варіաններին այն վերջի варіաններին որ կարծես թե այդ մարդը մեծ հանցագործ է որը արդեն գնում է դժողք բայց նա տեսավ Նա տեսավ Հիսուսի մեջ Քրիստոսին։ Անինչ ինչ որ չտեսան քանաները, քանայպետները, փարիսեցիները, դպիրները եւ սադուկեացները եւ այլը։ Նա տեսավ նա Անտոնես, նա հավատաց եւ այս վերջի վարքանին աստծու շնորհքը արտահայտվեց այս մեγαвори կենքի կենքի մեջ։ Այսօր ինձ է դրագտում քենես։ Աշխոսկերով Տերը նաև հետեվյանը ասաց, որ դ્રાխտ կա։ Երբ որ ասում են չկա դ્રાխտ, սելներ կարելի է միայն այս Ղուկասով դրան 23 40 47 Կիրոգլուխ 47-ը համարը, արդեն բավական է, այսօր ինձ հետ դ્રાխտում կլինես։ Սահրաշալի խոսքեր են, որ կարող է լսել քրիստոնյան։ Աշխոսկերը լսում են յուրաքանչյուրը, ով որ իր հույսը ապավինությունը դնում է Տեր Հիսուսի վրա որպես ծիրոջի փրկչին աշխոսքերը լսել ենք մենք երբ որ ընդունել ենք քրիստոսի կատարած զոհը մեզ համար մեր հոգու մեջ մենք տեսնում ենք այն վկայությունը աստված մեզ տալիս է այդ վկայությունը աստված քեզ ներել է երբ որ մենք աուդկով եկել ենք մի որ մտցել ենք խաչին երբ որ մարտը ներված է իր պես նա ունի այդ վկայությունը իր սրտի եւ հոգու մեջ նա a մի չտեսնած ձևով լսում է այդ զայնը տիրոջից ինձ հետ դրախտում կլինես քանի որ ունի սուր փոխուց այդ ակայությունը դու ինձawakնես դու ասսոզամագես երրորդ արտահայտություն երրորդ խոսքը տիրոջի հետեւյանն է ավետարանը սթովաննո 19 երրորդ գլուխ 26 երրորդ համարը երբ հիսուսը տեսավ իր մορն ու նրա կողքին կանգնած իր սիրելի աշակերտին մորն ասաց ովքին Ահ քովրտին։ Գիտեք, շատ տպավորվում եմ որ կարթոնը աշխոսկերը։ Շատ տպավորվում եմ։ Որը դեպի մենք հիշում ենք, ի՞նչ վիճակի էր Հիսուսը խաչի վրա։ Նա ծավերի եւ տառապանքի մեջ էր։ Խաչված էր ոչ թե միայն մարմինը, այլ ճակերտավոր նաև նրա հոգին։ Բայց նրա սիրտը։ Բայց նրա սիրտը տարապում է եւ մտածում է իր մոր մասին։ Մեկ վարքան եթե մեր աշadrությունը դարձնենք մորը, որը խաչի մոտ կանգնած է եւ տեսնում է, թե ինչպես են իր որդուն տանջում, ցավաճարում, խաչում, ծեծում, ձեր առնում։ Մոր արտյունքները հոսում են, գետիպես հոսում են եւ չեն կանգնում։ եւ Հիսուսն ասում էր իր աշակերտին Հովանեսին եւ ասում է Ահա քո մայրը Ինչպես մի հոգատար ворթի, որում հերոտեղ է գնում իր ցնողին վստ아ում է իր ընկերոջը, իր մոտիկին ու իր մտերիմին, þեր Հիսուս կը վստահի իր մորը իր սիրելի աշակերտին։ Եվ այսպեսով հեղինակը ոչ միայն մարդկությանը գտա այս պատվիրանը, պատվիր քո հորը եւ մորը, այլ ինքը մարմինը հักնի եւ կգա երկիր եւ կքատարի ինքը այս պատվիրանը։ Մեծ օրինակ է մեզի համար։ Պատվելու մեր հայրերին, մայրերին, տատիկներին եւ պապիկներին, մեծ ծնողներին։ Հոգտանել նրանց համար, երբ որ նրանք այդ հոգատարության կարիք ունեն։ Մեծ օրինակ է։ Մեծին հոգտանողը պատվում է նրան եւ անպայման օգտնվում է։ Տեր դե Հիսուս Քրիստոս։ Այ ցավերեմ էի չմոռացավ իր մորը։ Այսօր մենք ապրում ենք ված ժամանակներում։ Այսօր մենք ապրում ենք այն ժամանակներում, երբ որ ցավոք ծերտի նոր ցերունդը երեցիմացա, որ կոչվում է Z։ Z ցերունդը։ Այսօր մտածում են ինքնակենտրոն են, մտածում են իրենց հաճույքի համար, իրենց լավ լինելու համար մեր մշակույթի մեջ հայկական միջտ եղել է սա մեծին հարգել ու պատվեն։ Եվ սա մեր մշակույթի մեջ չի եղել։ Սա աստվածաշնչի մեջ է, է միջտ եղել, որը մենք ողջգրել ենք, որը մենք վերծրել ենք։ Բայց այսօր ցավոք սրտի մեր մտել է դա գորումselner։ Բաբական է տեսնել թե ինչպես են վառվում ծնողների հետ մեր ժողովուրդը արտասահման եւ այն ձերանոցներն են տանում ուրիշ տեղեր։ Ինչու՞ Իսկ ինչպես պիտի մենք կատարենք այս պատվիրանը, պատվիր քո հորը եւ մորը, ինչպես եթե ոչ հոգ տանելով։ 4-րդ խոսքը գրված է Մատթեոսի վետարանի 27-րդ գլխի 44-րդ համարի մեջ։ Իսկ 9-րդ ժամին մոտ Հիսուսը բարձրացան աղաղակեց ու ասեց. «Էլի, էլի, լամասաբակทานի», այսինքն՝ «Աստվա իմ, Աստվա իմ, ինչու լքեցիր ինձ»։ Այս խոսքերը գիտեք ուժեղ անձնավորության խոսքեր են ոչ թե ույլ։ Խաչի վրա խաչվեց եւ մահացավ ոչ թե Հիսուսի աստվածությունը, որովհետեւ աստված չի մահանու։ Խաչի վրա մահացավ մարդ մարդ Հիսուսը։ Նա որ մարմիներ հակել եկել, որովհետեւ նա մահացավ մեր տեղը։ Դե թե մենք ենք հաշվելք թե որ պիտի մահանանք, բայց նա մեր փոխարեն դա արեց։ Եվ հայր աստվածը լիովին մեր հանցանքը, մեր մեղքը դրեց նրա վրա, լիովին 100%-ով։ Այն մեղքերը, որ մարդիկ դեռ չեն էլ գործեն, այն մեղքերը, որ գործել են, որ պիտի գործեին, ամ ամայն մարդկության միլիարդավոր դրեց իր worth-ու վրա։ Եվ պիտի լիներ այս պահը։ Հայրը պիտի ողներ իր worth-ուն, որเปզի մենք Իր ворթիները կոճվենք, իր զավակները լինենք։ Որպեսզի մենք մոտենանք Աստծուն, պիտի թողեր հայրը։ Որպեսզի մենք իր ընտանիքի անդամներ լինենք, պիտի մենք կարողանալ այս տարապանքը տաներ։ Այո, դա հոր որոշումն էր։ Եվ Հիսուս Քրիստոս մեր Տերը եկել էր որպեսզի հայրաստանцо миսիան, հայրաստանцо առաքելությունը կատարել իրականացնել այն араքելությունը, որը իր արჩև դրել էր հայրը։ Հոգնავ տարանի 19-րդ գլխի 28-րդ համարի մեջ հաջորդ խոսքը մենք կտեսնենք, որ Հիսուս ա, ասել է խաչի վրա։ Դրանից հետո Հիսուսը իմանալով, որ ամեն ինչ արդեն կատարված է, որเปզի իրականանա գրվածը, ասաց. ցարավեմ։ մեր արյունը ཐափվում էջ։ Նա ուժեղ տարապանքի մեջ էր արդեն իսկ գիտեք գամակոցությունից ոչ մինչև խաչելություն ով էր ջուր տվել տիրոջը ոչ մեկ մենք մենք կարող ենք ընդհանրել ու պատկերացնել որքան ծարավ էր մեր տերը այստեղ կարծես թե հռոմեական λεգիոներից մեկը զինվորներից մեկը կարծես թե մարդկություն ցուսաբերեց փորձեց կամ այդպես է երևում թե մարդկություն ցուսաբերեց ողորմություն ցուսաբերեց քացախ հaraչարքենց Բայց men գիտենք 쎌նետ, որ քաչախը եւ որ այդ պիսի տարապանքի մեջ մարդ քաչախը կվերցնի կխմի, ավելի կբորբոկվեն այդ ցավերը, ավելի կուժեղանան աննկարագրելի ցավեր։ Եվ այդ աննկարագրելի ցավերի մեջ նա цаրավ է։ Նա որ ստեղծել է ամբողջ աշխարհի ախբյուրները, նա цаրավ է։ Նա цаրավ է, է։ Բայց նա այդքան չի ցարավ որքան ցարավ է իմ եւ քո փրկության համար նա ավելի ցարավ է իմ ինչ եւ քեզ փրկելու նա ավելի ցարավ է մեզ սատանայի ձերքերից փոկելու եւ իր թակավորության մեջ դեղափոխելու նա ցարավ է նա ցարավ է կատարելու ծiroջ այն մեծ փրկության ծրագիրը նա ցարավ է դերի ցարավության ժամանակ դեր հիսուս քրիստոս ասեց Ավետարանը ཐובանն 7-րդ գլուխ 37-րդ համարը Երտոնի վերջին մեծ օրը Հիսուսը կանգնած էր եւ աղակում էր ասելով. Եթե մեկը цаրավ է, թող ինձ մոտ գա ու խմի։ Ոնա որ առաջարկում է այդ հոգևոր ջուրը, նա որ հագեցնում է հոգևոր ծարավը, նա цаրավ է։ Բայց մեննայ Հիսուսն է որ կարող է հագեցնել ինձ եւ քո հոգևոր ծարավը չկա յորգորդ 1 ուրիշ անձնավորությունը 1 անուն կա երկրի վրա երկնքի մեջ երկնքի տակ 1 անուն կա Հիսուս Քրիստոսը 2-րդ խոսքը խաչի վրա հետևյալն է Ավետարան ըստ Ղուկասու 23-րդ գլուխ 46-րդ համարը Եվ Հիսուսը բարձրացան կանչեց ու ասաց հայց ոքիս քո ձերքն եմ ավանդում այս ասելով հոգին ավանդեց հոգին տվեց հորը Հասկացեք, եթե մի քանի բաների վրա կուզեմ ուշադրություն դարձնել, նախ սուտ ուսուցիչներ կան, տարբեր կրոնների, որոնք ասում, որ մարդու հոգին դուրս է գալի իր մեջից եւ մտնում է կատվի մեջ, շան մեջ, դե գիտես։ Ուրիշների մեջ եւ նորից է ծնվում։ Դա իրականությունը չի համապատասխանում, որովհետեւ մեր տերը ցույց տվեց, մարդը հոգին ուն կհանձնի։ Աստծուն։ Այսինքն հոգին աստծուն կհանձնվի։ Ուվերջ եւ ինչ որ կասեմ բուդդիստները եւ ուրիշները եւ այն իրականությունը չի համապատասխանում։ Որովհետեւ այդ հոգին աստծոց ու ցեուղ արկված այդ մարթու մեջ, այդ հոգին վերադառնում է աստծո մոտ։ Վերջ։ Քրիստոսը տալիս է իր հոգին նրան, ով որ իրեն ուղարկել է աշխար։ Քրիստոս տալիս է իր հոգին իր սիրող հոր ձերքերի մեջ, որի բնությունը սեր է։ Հիսուս իր հոգին հանձնում է մեկի ձերքերի մեջ, որը չխնայեց իր մյացին, այսինքն իրեն ամայն աշխարի մեղավորների համար, ինձ եւ քո համար։ Հիսուս հանձնում է իր հոգին մեկի ձեռքերի մեջ, որը այսօր շատ ուժեղ սիրում է ինձ եւ քեզ։ Եվ 7-րդ, 7-րդ խոսքը, վերջին խոսքը խաչի վրա, ավետարանը Ստովանո 19-րորդ 30 գլխի 30-րդ համարը։ Երբ Հիսուսը քացախը বেরան նարավ, ասաց. Կատարվեց։ Նա գլուխը խոնարվեց եւ հոգին ավանդեց։ Երբեք դա չի նշանակում, որ ամեն ինչի վերջ եկավ։ Դա նշանակում է, որ նոր սկսեց ամեն բան։ Դա նշանակում է, որ կատարվեց մարդկության փրկության գործը։ Была совершенно миссия искупления։ Ас կատարված է կամ կատարվեցա բառը հունարենով տետելիստայը это торговый оборот. Այսինքն օգտագործվի այս բառը վ торговле։ Նշանակում է ապլացենա։ Գիտե՞ք են շտամպեր կա sense որ գնում ես մեթե խփում են ապլացենա։ ಟետելիստայը բոլոր մնացած նշանակությունների հետ միասին հունարենում նշանակում է ապլացենա։ Եվ сам շատ խորը իմաստ ունեցող հոսքը կատարվեցանք մեսիան եկավ եւ կատարեց իր գործը այո շատ դժվար էր շատ դաժան էր բայց այդ գործը միջև վերջ կատարվեցանք ասելով կատարվեցավ հիսուս վերջակետ դրեց այս պատմության մեջ ասու որthin մահանում է մահացավ որպեսզի մենք ապրենք բայց դրա մահը երկար չէ պիտի տեւի Գերեզմանն տամենը երկու օր պիտի կարողանա իր մեջ բահի, որովհետև երրորդ օրը որ նա պիտի հարություն առնի մեր элներից։ Խաչը կամ խաչի վրա կատարվածը այդքան մեծ զորություն չպիտի ունենա, եթե չլինի հարությունը։ Խաչի հաղթությունը Հիսուս Քրիստոսի հարության մեջ է։ Դա Հիսուս Քրիստոսի այսորած կատարվեցավ այս տրիումֆը հարության մեջ է։ կատարվեցավ։ Աلېվս նոխազների գարների արյունը պետք չի ասված չի ընդունում ակամայտ նոխազների Գա, գարների արյան զոհը I love it છું ունում որովհետև աստծո ղարդնու կմορտվեցավ 7 խոսքեր խաչի վրա աշխարհություն դարցինք սիրելիներ թե ինչպես է տերը ինչը ասում ինչ է որովհետև շատ ժամանակ երևակայության մենք աշխարհություն են դարցվում քրիստոսի խարոզներին Քրիստոսի ասած խոսքերին իր երկրային цаរության ժամանակ բայց այս խոսքերը հրաշալի են ցելներ եւ ամեն մեկը 7-ն է արդեհ հտալի մտածելու այս 7-ը խոսքերը կարծես 7-ը աղօթքեր են որոնք մենք կարող ենք վերցնել եւ աղօթել հայրներին նրանց որովհետեւ որովհետեւ չգիտեն թե ինչ են անում ով աստված բացես ներում եմ Ես կարող եմ կարողանում եմ մարդկանց ներեմ ինչպես դու եք ներում։ Դե գիտե անկեղծ մենք աստծուն տանք այս հարցը, անպայման Աստված Սուրբ ոգին մեզի կբացի։ Եվ մենք դեսնենք, որ միշարք մարդիկ կամ որոնք չեն կարող, որոնց չեն կարողանում ներենք։ Եվ եթե մենք սկսենք աղոթել, վստահayım bolorus, ովքեր այդ փորձառությունը ունեցել են, կերարել են, միանգամից դեսնում է, թե ինչպես է նեգվացություն, նեգատկոտություն, ամեն ինչ հեռանում սրտից, որովհետև նմանվում որով են քրիստոսին։ հայդներին նրանց, որովհետև չգիտեն թե ինչ են անում։ Այս խոսքերը ինք այդ այսօր միասին կլինես դրախտում, հիշենք, որ մի օր մենք էլ ենք մեր հոգին տալու անստծուն։ Լինենք պատրաստ ամեն վայրկյան, սելի իղբարներ քույրեր։ Ոչ մեկս չգիտեն, երբ ենք մենք գնալու եր, եր, երկինք հավիտենականություն ոչ մեկս չգիտենք բայց գիտենք մեկ բան որ մի օր գնալու ենք men գիտենք մեկ բան որ մի օր գնալու ենք եւ գնալու համար պատրաստակամություն է պետք սուրբ հոգու լեցունությունն է պետք խոսքի մեջ լինելն է պետք աստոպատվիրանները կատարել է պետք աստծո այդ յյուրաքանչյուր վարքян հիմա պատկերացրու որ քո վերջի ա վերջի աշտամունքն է Կամ եթե for հիվանդանում ենք պատկերացնում որ այդ հիվանդության միջոցով աստված տանելու է իր մոտ ինչպես կպատրաստվես եթե իմանաս հաստակ դեկ մարդիկ այս վերջերս էլ դրանից առաջ էլ դրանից հետո էլ անը սпасելի է դալինում մարդիկ չեն սпасում դրան որmegen էսենք իման նստած սпасում բայց աղօթի տiroչը որպես թե վերջի անգամ Արի պաշտամունքին ամեն անգամ ինչպես թե վերջի անգամ։ Պատկերացրու որ քեզ վերջին շանսն է տրվել պաշտամունքի գալու։ Է՞ չես գնալու։ Գիտես Աստված, գիտե՞ք Աստված պիտի գովի մեզ, որ մենք լուրջ չենք եղել պաշտամունքի ժամանակ։ Ոչ։ Եվ Ես ընդհանրապես համոզված չեմ, որ մարդը փրկված է, եթե որ անլուրջ կմերաբերվի Աստծուն պաշտելուն։ Փրկված չի։ Փրկված մարդը մեկ վարք են չի երանուն պաշտամունքից, որովհետև այստեղ անտեսանելի ձևով Հիսուս Քրիստոսն է որը ո՞րոշում է ինչ եւ քեզ հոգիվոր աճ տա։ պատրաս, Պատրաստ լինեք, պատրաստ եղիր։ Այս դիշեր կարող է հոգիտ աստված առնի։ ヴァղը մյուսը 10 ուրից հետո։ Ինչ գիտես եր, պատրաստ եղիր։ Ես պատրաստվում եմ, դու էլ պատրաստ եղիր։ Մենք չգիտենք մեր օրը։ Ո՞վ գիտի։ Զերգը պատրաստնի։ Սարավ ունենանք Քրիստոսի նկատմամբ։ Սարավ եմ ասեց Տերը։ Սարավ ունենանք Քրիստոսի նկատմամբ։ Եվ այդ սարավը ինչպես արդեն ասացի դի, դերը կարող է հաղեցնել մենեն։ Սուրբ ոքին այդ ծառාව կարող է հաղեցնել։ Աբրենք այնպես սրելի իղբարներ եւ քույրեր։ Նախ մշտական խաչին նայելով ապրենք։ Որովհետեւ մեր բժշկությունը Հիսուս Քրիստոսի werke-ի մեջ է։ Որիշ ոչ մի Հիսուս Քրիստոսի, որովհետեւ Եսայա մարգարենք ասի դրա մասին՝ նրա werke-ով մենք բժշկվեցանք։ Ապրենք միշտ խաչին նայելով, երբ փվելով նրա վերքերին, որเปսի օրից օր բժշկվենք, նորոգվենք, հոգեոր ի նկատի ունեմ։ Երնայես եթե կամերամ մարմնավոր ինչու՞ չէ, բայց նայենք։ Ապրենք այնպես, որ վերջում mert ծիրոչպես menkhel ասենք, կատարվեցավ։ Ո՞վ աստված։ Կատարվեցավ քո ցը։ Դու դու ինձ օգնեցիր կատարելու քո ցը։ Եվ տրիումֆալնի վերջակետ դնելու և քո արchev կանգնելու կանգնելու շակատաբաց կանգնելու առանց ամաչելու հայրը ինչ ուրախությամբ դուք падկեր պատք, մենք падկերացնում ենք հայրը ինչ ուրախությամբ է ընդունել wórթուն որը կատարեց մեր փրկության գործը wórթիս բրավո եւ ինչ ինչ տեղի ունեցավ նա համբարձվեց եւ ողոր աչ կողմը նստեց Որ այս աճ կողմով է նստում, գիտե՞ք, բ победитель։ Հաղթանակը կրողն է նստում աճ կողմը։ Նա գնաց եւ նստեց որպես մեկը, որ գրել է հաղթանակը։ Այո, իղբար է սա, որ པ་ստամքի սարաճ մեզի չէն ու մեր մենք հոկեվոր պատերազմի մեջ ենք։ Բոլորս ինզանից կсад հոկեվոր պատերազմի մեջ ենք։ Բայց մեր հաղթանակը դեր արդեն գրել է։ Մեն մնում են հաղթակով ընդունենք այդ հաղթանակը եւ մտնենք իր հաղթանակի տակ, իր թևերի տակ։ Եամենք իր պիտի դեսնենք մեր կենքի մեջ ինչպե՞ս են այդ հաղթանակները այդ պատերազմների ժամանակ, այդ փոքրիկ պատերազմների ժամանակ մեծ հաղթություններ կատարում։ Փարավորվիտերը եւ աշխոսկերը թող պատրաստեն մեզ, որเปզի հիմա նայենք խաչին։ Այսօրվա հաղորդության ժամանակ մեկ ուրիշ ձևի մտնանք հաղորդությանը։ Այսօրվա հաղորդության ժամանակ նաեւ լսենք ծիրոջ խոսքերը Խաչիվրա։ Ան 7 խոսքերը որնո رسում מסילում ենք։ Եվ այդ խոսքերին լսելով աուտ կմեջ լինենք։ Խնդրենք, որ նորոքի մեզ եւ ավելի մտածենի, ավելի մտերմանանք, ավելի բարեկամանան, բարեկամանանք տիրոջին։ Ավելի ճանաչենք տիրոջը։ Եկեք ճանաչենք տիրոջը, սասելի իղբարներ եւ քույրեր։ Տիրոջը Տիրոջը դեր չենք ճանաչում այնպես, ինչպես որ հարգեն։ Տիրոջի անգամ 1% չենք ճանաչում։ Եղբորս վկայությունը շատ լավն է, արման եղբոր, եւ ես park-եմ տալի մեր եղբարների քույրերի բոլորի փորձության համար աստծուն park-եմ դալիս։ Որովհետեւ առաջի անգամ չի իմ հովական փորձության մեջ, որ տեսնում եմ, որ աստված ցույց տալով փորձություն մեր կենքի մեջ, մեր եղբարների քույրերի ողքեւոր 1 աստիճան բարձրացնում է։ Հիմա դա պետք է ցահել Եվ ցույց տալ որ el ավելի բարձրանանք այն ցարավը որ գալիս է մեր մեջ որ երկու ժամ փարաբանում ենք դա չպիտի կորցնենք մենք անգամ 3 ժամ պիտի փարաբանենք 4 ժամ եւ նոր պիտի տեսնենք որ արդեն մեր ամբողջ կյանքը այնպես ենք ապրում որ բոլոր